Ողջույն, ես այնքան ոգեշնչված եմ, որ սկսում ենք կործանել կրիպտոնաքարը դասընթացը։ Նախ ուզում եմ ասել ողջույն Բրուք, Ալեք, Մեթի եւ Ջասթին։ Ջասթին, ես միշտ պայքարում եմ, որ չնախանձեմ քո մազերին։ Դու այնքան լավ մազեր եւ գեղեցիկ սանրվածք ունես, եղբայր։ Բայց ինչևէ, ես այնքան ոգեշնչված եմ, որ խոսելու եմ այս գրքի մասին, քանի որ համոզված եմ, այն ազատություն է տալու շատ մարդկանց։ Եվ այդ պատճառով խիստ ոգեշնչված եմ, քանի որ Աստված անչափ սիրում է բոլորիդ։ Այսպիսով, ինչու կործանել կրիպտոնաքարը։ Ինչու այս գիրքը անվանեցի կործանել կրիպտոնաքարը։ Այն սուպերհերոսի մասին է, ոչ, բայց կան շատ ցնցող զուգահեռներ սուպերհերոսի եւ Հիսուսին հավատացողների միջև։ Քրիստոնյաների միջև։ Ինչպիսի զուգահեռներ։ Առաջինը, նա այս աշխարհից չէ։ Մենք այս աշխարհից չենք։ Երկրորդը, նա ունի գերբնական ուժեր այս աշխարհից, մենք ունենք գերբնական ուժեր այլ աշխարհից։ Նա պայքարում է չարի դեմ, մենք պայքարում ենք չարի դեմ։ Նա ազատում է մարդկանց շարագործներից, մենք ազատում ենք ճնշվածներին թշնամուց, ճիշտ է։ Լավ, ուրիշ ինչ։ Նա ուժ է ստանում արևից, մենք ուժ ենք ստանում որդուց։ Այսպիսով, ինչու կործանել կրիպտոնաքարը։ Միայն մեկ բան կարող էր կանգնեցնել սուպերհերոսին։ Ինչը։ Կրիպտոնաքարը, ճիշտ է։ Եվ ինչ էր դա, ռադիոակտիվ նյութ։ Ալեքն այս թեմայով այնքան նյութեր է կարդացել ինձ համար, եւ ես շատ եմ սիրում այս պատմությունը։ Դա ռադիոակտիվ նյութ էր նրա մոլորակից։ Եվ երբ նա մոտենում էր այդ նյութին, այն բառացիորեն խլում եւ չեզոքացնում էր նրա գերբնական ուժերը, եւ հասարակ մարդուց ավելի թույլ էր դարձնում նրան։ Նույն կերպով գոյություն ունի հոգեվոր կրիպտոնաքար, որը չեզոքացնում է մեր գերբնական, աստվածային ուժերը։ Եվ ահա թե ինչ, որն էր կրիպտոնաքարի առավելությունը սուպերհերոսի հանդեպ։ Նա չէր նկատում դա, քանի դեռ չէր կրում դրա ազդեցությունը։ Նույն կերպով շատ հավատացյալներ չեն նկատում հոգևոր կրիպտոնաքարը, քանի դեռ չեն կրում դրա ազդեցությունը եւ անսպասելիորեն չեն զրկվում իրենց ուժերից։ Այնպես որ այս ուղերձը ունի երկակի նպատակ։ Առաջինը, ինչպես ճանաչել հոգևոր կրիպտոնաքարը, եւ երկրորդը, ինչպես կործանել եւ ոչնչացնել այն։ Որպես սկիզբ պետք է խոսեմ մեր ներուժից։ Ես մի պնդում կանեմ, նույնիսկ ցույց կտամ դա այստեղ էկրանի վրա։ Ձեր մեջ չի լինի ձգտում եւ ցանկություն օգտագործելու այն ներուժը, որին դուք տեղյակ չեք։ Այժմ թույլ տվեք ասել, թե ինչպես ստացա այս գիրքը գրելու գաղափարը։ Մի քանի ամիս առաջ իմ կրտսեր որդին Հնդկաստանում էր, նա համաժողով էր անցկացնում այնտեղ։ Եվ ես չհասկացա, թե ինչպես իմ iPhone-ի օպերացիոն համակարգը խափանվեց։ Ես փորձում էի հաղորդագրություն ուղարկել նրան, որպեսզի պատասխանեի նրա ուղարկած հարցին։ Հիշում եմ, որ 15 րոպե շարունակ հաղորդագրություն էի գրում, եւ հանկարծ այդ հավելվածը փակվում էր։ Ես կրկին բացում էի այն, հաղորդագրություն էի գրում, այն կրկին փակվում էր։ Պահանջվեց 20 րոպե Ардենին մեկ նախադասություն ուղարկելու համար։ Իսկ ես ուզում էի ասել շատ ավելին։ Ես այնքան էի վհատվել։ Իմ որդին Հնդկաստանում էր եւ ուներ իր հոր խորհրդի կարիքը, իսկ ես չէի կարողանում գրել նրան։ Հասկանալի է, որ ես խիստ վհատվել էի, եւ իհարկե, իմ հեռախոսը ցույց տվեցի մասնագետներին։ Նրանք ասացին, որ խնդիրը օպերացիոն համակարգի մեջ է, եւ մի քանի վայրկյանում նորոգեցին այն։ Ես փորձել էի ամեն ինչ, սակայն ոչինչ չէր ստացվել, եւ հանկարծ մտածեցի, եթե ապրեի 100 տարի առաջ, ես երջանիկ կլինեի Հնդկաստանում գտնվող որդուս մեկ նախադասություն ուղարկելու համար։ 100 տարի առաջ ես չէի էլ կարողանա զանգահարել նրան, այնպես որ այս ուղերձը երկակի նպատակ ունի։ Երբ դուք գիտեք ձեր ներուժի մասին եւ չեք օգտագործում այն, դուք վհատվում եք։ Եվ ես հենց դա եմ ուզում անել, վհատեցնել ձեզ։ Առաջին դասին ուզում եմ վհատեցնել ձեզ ցույց տալով ձեր ամբողջ ներուժը, լավ, որպեսզի իմ iPhone-ի մասին դուք ասեք նույնը, ինչ ես։ Ինչու այն չի գործում։ Եվ սկզբում որպես ներածություն ուզում եմ խոսել Աստծո մեծության մասին։ Եվ այն ինչ ասելու եմ գիտեն բոլորը, ոչ միայն քրիստոնյաները, այլև անհավատները, քանի որ Հռոմեացիների 1:19-ում եւ 20-ում գրված է։ Նրանք գիտեն ճշմարտությունն Աստծո մասին, քանի որ նա ակնհայտ է դարձրել այն նրանց համար։ Այն ամենի միջոցով, ինչ Աստված ստեղծել է, նրանք կարող են պարզորեն տեսնել նրա անտեսանելի հատկանիշները, նրա հավիտենական զորությունը եւ աստվածային բնությունը։ Սա ակնհայտ է նույնիսկ անհավատների համար, նույնիսկ անհավատները գիտեն, որ Աստված ամենագետ է, այսինքն, որ նրա գիտելիքը, իմաստությունը եւ հասկացողությունը անսահման են, նա ամենագոհ է։ Ինչ է դա նշանակում։
Նա ամենուր է, նա գիտի մեր ծածուկ մտքերը եւ գաղտնիքները, նա գիտի ամեն ինչ։ Անհավատը գիտի այս մասին, քանի դեռ չի համոզել իրեն հակառակ բանի մեջ։ Անհավատը գիտի նրա զորության մասին։ Պողոսը գրում է այս մասին, որ նա զորավոր է, որ Աստծուց զորավորը չկա։ Ես եղել եմ ռեստորաններում, որտեղ Հիսուսի հետ հարաբերություններ չունեցող մարդիկ ասում էին. «Մի մատուցող Աստծո մասին հանելուկ պատմեց», եւ իմաստն այն էր, որ Աստծուց զորավորը չկա։ Այդ տղան, որը երևի այլ կրոնի հետևորդ էր, ասաց ինձ այն, ինչ Աստված հայտնել է ամեն մեկին, քանի որ նա դրել է հավիտենությունը մեր ներսում։ Գիտելիքն իր մասին նա դրել է ամեն մարդու մեջ։ Աստված չունի սկիզբ եւ վերջ։ Աստված բառացիորեն իր ձեռքի ափի մեջ է կշռում այս մոլորակի ամեն մի ջրի կաթիլը։ Նա չափում է տիեզերքը իր բութ մատից մինչև ճկույթը։ Այսինքն մեծագույն արարածները տիեզերքում մինչև օրս աղաղակում են ի պատասխան նրա մեծությանը։ Ամեն վայրկյան ցնցելով մի շենք երկնքում, որտեղ կարող են տեղավորվել միլիարդավոր էակներ։ Մենք ծառայում ենք այսպիսի Աստծո, մենք հայր ենք անվանում նրան, դուք հասկանում եք, եւ որպես նրանից ծնված զավակներ, միթե չպետք է արտացոլենք նրա պատկերը։ Մտածեք այս մասին։ Կարդանք Հովհաննեսի առաջին թղթի 4:17-ը, որն իմ ամենասիրելի աստվածաշնչյան խոսքերից է։ Ինչպես նա է, այնպես էլ մենք ենք այս աշխարհում։ Գրված չէ ինչպես նա է, այնպես էլ մենք կլինենք երկնքում։ Հովհաննեսը հատուկ շեշտում է. ինչպես նա է, այնպես էլ մենք ենք այս աշխարհում։ Մտածեք այս մասին։ Պետրոսը գրում է. նա տվել է մեզ մեծ եւ թանկ խոստումներ։ Սրանք այն խոստումներն են, որոնք կարողություն են տալիս մեզ։ Ուշադիր եղեք բաժնեկցելու նրա աստվածային բնությանը։ Մտածեք այս մասին։ Մենք բաժնեկցում ենք նրա աստվածային բնությանը։ Աստվածային բառը հունարեն թեիոսն է, որը նշանակում է այն, ինչը եզակի է Աստծո համար եւ բխում է նրանից։ Բնությունը նշանակում է ծնել, էություն, էությանը հատուկ բնավորություն եւ հատկանիշներ։ Լսեցիք։ Էական բնավորություն եւ հատկանիշներ։ Եկեք իմի բերենք այս երկուսը։ Պետրոսն ասում է, նա կարողություն է տալիս մեզ բաժնեկցելու այն ամենին, ինչը հատուկ է միմիայն Աստծուն։ Միթե դուք չեք բարկանում, երբ որևէ հովիվ, ծառայող կամ քրիստոնյա ասում է. մենք քրիստոնյաներս ոչնչով չենք տարբերվում մեղավորներից, մենք ընդամենը ներված ենք։ Բայց նույնիսկ բնությունն է այլ կերպ սովորեցնում մեզ։ Երբևէ լսել եք, որ առյուծը սկյուր ծնի։ Դուք երբևէ լսել եք, որ առյուծը կատվի ձագ ծնի։ Առյուծներ, ընտանի կատուներ մի ծնեք, լավ։ Տեսնելով, թե ինչպես ենք մենք վարվում եւ քարոզում, դուք երբեմն մտածում եք. մենք Աստծո զավակներս կատուներ ենք, իսկ նա առյուծն է։ Հուդայի ցեղի առյուծը կատվի ձագեր չի ծնում։ Հավանական է, որ նա ծնում է իր պատկերն ու նմանությունն ունեցող զավակների։ Դուք սկսում եք հասկանալ սա։ Ինչ է այս ամենը նշանակում։ Մենք պետք է բացառիկ բնավորություն ունենանք։ Այսինքն մենք պետք է ամբասիր անկեղծություն ունենանք։ Մենք պետք է հավատարիմ լինենք, մենք պետք է ունենանք անսահմանափակ ուրախություն, սեր եւ խաղաղություն։ Մենք պետք է լինենք ամենասիրող մարդիկ ամբողջ աշխարհում։ Մենք պետք է գերբնական զորություն ունենանք։ Ոչ մի հիվանդություն չպետք է իզորու լինի հակառակվել Աստծո զավակներին, մարդկանց, որոնք նրա նման են այս աշխարհում։ Դուք հասկանում եք։ Մենք պետք է բարեկեցիկ լինենք, մենք պետք է ունենանք առողջ միտք եւ առողջ մարմին, ունենանք միջոցներ Աստծո թագավորությունը տարածելու համար։ Արդյոք այս հատկանիշներն այսօր առկա են եկեղեցու։ Եկեք իսկապես անկեղծ լինենք մեր գնահատականի մեջ, լավ։ Դուք իսկապես տեսնում եք էական տարբերություն քրիստոնյաների եւ այս աշխարհի միջև այսօր, հատկապես մեր արևմտյան հասարակության մեջ։ Ես պետք է անկեղծ լինեմ։ Այսօր մենք ցույց չենք տալիս այդ տարբերությունը։ Ուզում եմ, որ մտածեք այս մասին։ Դուք տեսնում եք էական տարբերություն Աստծո ժողովրդի եւ այս աշխարհի միջև։ Արդյոք մենք առանձնանում ենք։ Դուք կամ ձեր ծանոթները գիտեք այլ լեզու բացի անգլերենից։ Ցանկանում եք ավելի շատ ոգեշնչված ուսմունքներ Ջոն եւ Լիզա Բիվերներից, այցելեք cloudlibrary.org, դիտեք տեսանյութեր եւ ներբեռնեք բազմաթիվ նյութեր անվճար։ Ընտրեք ձեր լեզուն։ Ընտրեք ձեր նյութը ընդարձակ ցանկից։ Էլեկտրոնային գրքեր, վիդեո ուղերձներ, աուդիո գրքեր եւ ուսմունքներ, հեռուստահաղորդումներ, աստվածաշնչեր եւ ավելին։ Իմացեք ավելին, այցելեք cloudlibrary.org։ Արդյոք մենք առանձնանում ենք։
Մեր ամուսնալուծությունների վիճակագրությունը գրեթե նույնքան բարձր է, որքան աշխարհինը, եւ կան քրիստոնյաներ, որոնք դատի են տալիս իրար։ Եթե խոսենք առողջության եւ բարեկեցության մասին, այնքան շատ քրիստոնյաներ են դժվարություններ կրում։ Այսինքն այնինչ ես պատկերեցի, արդյոք այն տեսիլքը, որը պատկերեցի, շատ վեհ է թվում։ Անդրադառնանք հին կտակարանին, կարող ենք խոսել հին կտակարանի մասին, նայեք Հովսեփին, նրա բնավորությանը։ Այդ տղան գիտեր, որ խնդիրներ էր ունենալու, բայց նա մերժում էր իր տիրոջ կնոջը, որն առաջարկություն էր անում իրեն գայթակղությամբ լցված աչքերով։ Գրված է, որ նա ամեն օր մերժում էր այդ կնոջը։ Այնքան ժամանակ մինչև որ հայտնվեց բանտում, քանի որ նա պաշտպանում էր իր բնավորությունը։ Սա հին կտակարանում է, ճիշտ է, նայեք Դանիելին։ Ես պետք է կարդամ սա։ Դանիելի 6:3 եւ 4։ Այդ ժամանակ այս Դանիելը նախապատիվ եղավ Բաբելոնի բոլոր առաջնորդներից, որովհետև նրանում գերազանց հոգի կար, եւ թագավորը մտածում էր, որ նրան ամբողջ թագավորության վրա դներ։ Խոսքը Բաբելոնի այդ ժամանակվա ամենազորեղ պետության մասին էր։ Այն ժամանակ հրամանատարները աշխատում էին մի պատճառ գտնել Դանիելի դեմ կառավարության կողմից, բայց բնավ մի պատճառ չկարողացան գտնել։ Տեսնում եք, սա հին կտակարանն է, դուք լսում եք ինձ։ Ոչ մի հանցանք եւ չարություն չգտնվեց նրա վրա, սա Դանիելն է։ Եթե խոսենք նորարարության, ստեղծարարության եւ իմաստության մասին, նա գերազանցում էր բոլորին, թեև չէր կրթվել բաբելական ուսուցիչների մոտ իր մանկությունից։ Նրանք աշխարհի լավագույն ուսուցիչներն ու գիտնականներն էին, իսկ նա եկել էր փոքրիկ Իսրայելից, սակայն ավելի իմաստուն էր։ 10 անգամ ավելի, ինչպես գրված է Դանիելի առաջին գլխում։ Եթե խոսենք ֆինանսների մասին, հին կտակարանում կար մի ժամանակ, երբ արծաթը քարի պես հասարակ բան էր։ Մտածեք այս մասին։ Քարի պես հասարակ, 3-րդ թագավորաց 10:21 եւ 27։ Իսրայելում լինում էր ժամանակ, երբ ամբողջ երկրում նույնիսկ մեկ աղքատ մարդ չկար։ Լսեք այս խոսքը։ Ամբողջ Հուդան եւ Իսրայելը ապրում էին խաղաղությամբ եւ ապահովությամբ, եւ Դանից հյուսիսում մինչեւ Բերսաբե հարավում Իսրայելի ամենահյուսիսային եւ ամենահարավային քաղաքները, ամեն ընտանիք ուներ իր սեփական տունը եւ պարտեզը։ Չկար կառավարական օժանդակություն, չկար սոցիալական ապահովություն, ոչ ոք գործազուրկ չէր, լավ։ Եվ այս ամենը ավելի ցածր ուխտի ներքո։ Հիշեք, որ Եբրայեցիների 8:6-ում գրված է, որ Հիսուսն ավելի լավ ուխտի միջնորդ է, որը հաստատվել է ավելի լավ խոստումների վրա։ Այսպիսով, անցում կատարենք նոր կտակարանին։ Եկեք մի փոքր խոսենք այս մասին։ Գիտեք, թե ինչպես էին անվանում հավատացյալների նոր կտակարանում։ Այս աշխարհը շուռ տվողներ։ Ոչ քրիստոնյաներն ասում էին սա հավատացյալների մասին։ Նրանք մի քաղաք եկան եւ մարդիկ ասացին, այս աշխարհը շուռ տվողներն այստեղ էլ եկան։ Նրանք չունեին կարիքներ, Մեթի։ Զարմանալի է։ Լսեք Գործ Առաքելոց 4:33-ն ու 34-ը։ Աստծո օրհնությունը բոլորի վրա էր։ Նրանց միջև չկային կարիքավոր մարդիկ։ Մտածեք այս մասին, լավ։ Հաճախ նոր կտակարանի հավատացյալները պետք է համոզեին մարդկանց կամ ամբողջ քաղաքների, որ իրենք աստվածներ չէին։ Պետրոսը ստիպված էր ասել մի հռոմեացի սպայի, ով ներկայացնում էր աշխարհի ամենահզոր բանակը. «Վեր կաց, ես ինքս էլ մարդ եմ»։ Լյուստրայի քաղաքացիները մտածեցին, որ Պողոսը աստված էր, եւ նա ստիպված էր պատրել իր հանդերձը եւ ասել. «Լսեք, մենք աստվածներ չենք»։ Մալտայի քաղաքացիները եզրակացրին, որ Պողոսը աստված էր։ Այնպես որ այս աշխարհի մարդիկ համարում էին Գործ Առաքելոց գրքի դարձի եկածներին։ Այս աշխարհի մարդիկ համարում էին նրանց իրենց օրերի սուպերհերոսներ։ Սա սուպերհերոսից առաջ էր։ Սուպերհերոսին հորինեցին 1930-ականներին, 2 դպրոցական ընկերներ, եւ մենք գիտենք, եթե դուք իհարկե անմարդաբնակ կղզուց չեք, որ այն կարելի է համարել Ամերիկայի ժողովրդական հեքիաթը։ Թեև առաջին եկեղեցու օրերում սուպերհերոս չկար, նրանք իրավամբ այդ ժամանակվա սուպերհերոսներն էին։ Արդյոք մենք նման սուպերհերոսներ ենք։ Նայեք առաջին եկեղեցուն, նայեք նրանց արդյունքներին։ Օրինակ Պենտեկոստեի օրը չկար ոչ մի գովազդ, սոցիալական ցանցեր, ռադիո, հեռուստատեսություն, ոչինչ, բայց 3000 մարդ փրկություն ստացավ։ Կարող եք պատկերացնել եկեղեցական ծառայություն առանց սոցիալական ցանցերի, տպված թռուցիկների, հեռուստատեսության եւ ռադիոյի։ Եվ այդ հավաքույթին փրկվեց 3000 մարդ, եւ դա գրավեց ամբողջ քաղաքի ուշադրությունը։ Դրանից մի քանի ժամ անց մի կաղ մարդ, ում Պետրոսը ոտքի հանեց, սկսեց թռչկոտել։ Ինչ էին մարդիկ մտածում։
Աստված իմ, մենք գիտենք այս մարդու, նա ամբողջ կյանքում կաղ է եղել։ Մենք գիտենք, որ նա կաղ է ծնվել, բայց հիմա նա վազում եւ թռչկոտում է, եւ հետո փրկվեց 5000 մարդ։ Պետրոսը եւ Հովհաննեսը նույնիսկ չհասցրին փրկության կոչ անել, քանի որ նրանց ձերբակալեցին։ Մտածեք այս մասին, փրկվեց 5000 մարդ, շատ լավ է մեկօրյա ծառայության համար, այնպես չէ, եւ նայեք առաջին եկեղեցու աղոթքներին, գիտեք թե ինչ է գրված, նրանց շենքը ցնցվեց։ Քանիսդ գիտեք, որ Աստվածաշունչը չի չափազանցնում, ճիշտ է, այն չի չափազանցնում, մենք օրինակ չափազանցնում ենք, եթե գրված է, որ շենքը ցնցվեց, ուրեմն այն ցնցվեց։ Պետրոսը քայլում էր Երուսաղեմի փողոցով, Երուսաղեմի փողոցներով, եւ մարդիկ դնում էին խեղված, կուր եւ կաղ մարդկանց, եւ նրանք բժշկված ոտքի էին ելնում։ Պատկերացնում եք, որ այսօր մի հավատացյալ քայլեր ինչ-որ հիվանդանոցի միջով եւ դատարկեր այն։ Ահա թե ինչ է գրված այստեղ։ Կար մի զույգ, որը հավաքույթի եկավ եւ զոհաբերություն բերեց։ Նրանք ստեցին զոհաբերության վերաբերյալ եւ մահացած ընկան։ Պատկերացնում եք, որ հավաքույթի ժամանակ ինչ-որ մեկը բերի իր տասանորդը եւ մահացած ընկնի, քանի որ ստել է դրա չափի վերաբերյալ։ Դուք տեսնում եք անհամապատասխանություն այստեղ։ Բայց գիտեք թե ինչ է Աստվածաշունչը հստակ հայտնում մեզ։ Եկեղեցին անմիջապես Հիսուսի վերադարձից առաջ լինելու է ավելի զորավոր, ավելի փառավոր, քան այն եկեղեցին, որի մասին ես հիմա պատմում եմ։ Մտածեք այս մասին, խնդրում եմ, ընդունեք սա, սրանք դատարկ խոսքեր չեն, սա ճշմարտություն է։ Աստված ասաց, որ վերջին եկեղեցու փառքը ավելի մեծ է լինելու, քան առաջին եկեղեցունը։ Կործանել կրիպտոնակարը գրքում մի ամբողջ գլուխ պատկերում է այս տեսիլքը։ Առաջին եկեղեցին փրկության էր բերում ամբողջ քաղաքների։ Փիլիպոսը գնաց Սամարիա եւ ամբողջ քաղաքը փրկվեց։ Եթե նայեք Պետրոսին, նա մեռելներից հարություն տվեց մի կնոջ եւ գրված է, որ ամբողջ Հոպե քաղաքը ընդունեց Տիրոջը։ Բոլորը այդ քաղաքում։ Մենք չենք խոսում մի քանի մարդու մասին։ Հիշեք կաղ մարդուն, Պետրոսը ոտքի հանեց մի անդամալույծի եւ ամբողջ Լիդիան եւ Սարոնը փրկվեցին։ Ամբողջ երկու քաղաք փրկվեց։ Եթե կարդաք Գործք առաքելոց 19-րդ գլուխը, գրված է, որ Ասիայի ամբողջ շրջանը լսեց Տիրոջ խոսքը 2 տարում։ Չկար ինտերնետ, հեռուստատեսություն, ռադիո, բայց յուրաքանչյուրը ոչ թե մեկ քաղաքում, այլ Ասիայի տարածաշրջանում լսեց Տիրոջ խոսքը 2 տարում։ Եկեք անկեղծ լինենք։ Միթե մենք տեսնում ենք սա այսօր։ Ես գնում եմ տարբեր քաղաքներ եւ քարոզում 10-ից 15000 անդամ ունեցող եկեղեցիներում։ Ես այնքան ոգեշնչված եմ 10-ից 15000 անդամների շնորհիվ, բայց գիտեք թե ինչ է անցնում մտքովս, երբ գնում եմ այդ եկեղեցիները։ Իսկ այդ քաղաքի 2 միլիոն մարդիկ։ Արդյոք այդ մարդիկ ինչու ամբողջ քաղաքներ չեն փրկվում։ Ես այսպիսի հարցեր եմ տալու։ Արդյոք մենք առանձնանում ենք որպես Աստծո ընտիր ժողովուրդ։ Հուսով եմ ես վհատեցնում եմ ձեզ հիմա լավ, արդյոք մենք ապրում ենք Հիսուսի նման, քանի որ Աստվածաշունչը չի առաջարկում դա, այլ պատվիրում է, ճիշտ է, գրված է, նրանք ովքեր ասում են, որ ապրում են Աստծո մեջ, պետք է ապրեն այնպես, ինչպես Հիսուսը։ Արդյոք երկնքի գերբնական զորությունն ակնհայտ է մեր միջև։ Արդյոք մեր մասին ասում են, այս մարդիկ շուռ են տալիս ամբողջ աշխարհը։ Մենք ստիպված ենք համոզել մարդկանց, որ աստվածներ չենք, որ մենք գերմարդիկ չենք, որ սուպերհերոսներ չենք։ Դուք լսում եք ինձ, Բրուք։ Դուք հասկանում եք, քաղաքները փրկվում էին, կարող ենք անկեղծ լինել։ Եկեք անկեղծ լինենք հենց հիմա։ Արդյոք մենք արդարացումներ ենք ներկայացրել, արդյոք մենք փոխել ենք մեր աստվածաբանությունը թաքցնելու համար հոգևոր կրիպտոնակարը։ Այո, մտածեք այս մասին։ Սուպերհերոսն ուներ գերբնական ուժեր, եւ միակ բանը, ինչը կարող էր զրոյացնել նրա ուժերը եւ կանգնեցնել նրան, կրիպտոնակարն էր։ Մենք փոխել ենք մեր աստվածաբանությունը, որպեսզի կարողանանք լինել հոգևոր կրիպտոնակարի ազդեցության ներքո, կրել դրա ազդեցությունը լինելով այս աշխարհի պես, սովորական մարդկանց պես եւ գոհունակ կյանք վարել։ Եկեք լրջորեն մտածենք այս մասին։ Այսպիսով, ինչու կործանել կրիպտոնակարը։ Գոյություն ունի հոգևոր կրիպտոնակար։ Այս մասին գրված է ամբողջ Աստվածաշնչում, բայց Պողոսը խոսում է այս մասին Կորինթոսի եկեղեցու հետ։ Ես կարճ կանդրադառնամ սրան, որպեսզի գրգռեմ ձեր ախորժակը հաջորդ դասի համար։ Կարող եմ անել դա։ Պողոսն ասում է առաջին Կորինթացիների 11:30-ում. Ահա թե ինչու են ձեզանից շատերը տկար։ Նայեք տկար բառին։ Այս բառը հունարենում, ես չեմ արտասանի այս բառը, այն կա գրքում, նշանակում է ուժի կամ առույգության բացակայություն։
Նաև անկարող կամ անզոր լինել։ Այս բառը կարող է վերաբերել կյանքի տարբեր բնագավառների, բայց ընդհանուր առմամբ նկարագրում է անզորություն լինելու այնպիսին, ինչպիսին որ ստեղծված ենք։ Մենք սահմանեցինք այն։ Պողոսը գրում է, ահա թե ինչու են ձեզնից շատերը տկար։ Լավ, ինչպես որ կրիպտոնակարն էր ազդում սուպերհերոսի վրա, այնպես էլ հոգևոր կրիպտոնակարն է ազդում եկեղեցու եւ յուրաքանչյուրիս վրա։ Ահա թե ինչ է ասում Պողոսը։ Եվ ահա թե ինչ եմ ես ուզում բացատրել կործանել կրիպտոնակարը դասերի ընթացքում։ Այս գիրքը ծավալուն է։ Մենք կունենանք 8 դաս եւ ես սիրով կխոսեմ ձեզ հետ այս մասին։ Բայց չեմ հասցնի անդրադառնալ ամբողջ գրքին, կանդրադառնամ միայն հիմնական փաստերին։ Ես գիտեմ, որ մի քանիսդ հիմա մենակ եք դիտում սա, մյուսները ձեր ընտանիքի հետ, ձեր փոքր խմբով, նույնիսկ ամբողջ եկեղեցով։ Ուզում եմ շեշտել, թե որքան կարևոր է, որ յուրաքանչյուրդ ունենաք կործանել կրիպտոնակարը գիրքը եւ ամբողջությամբ կարդաք այն։ Ես հասկանում եմ, թե որքան զբաղված ենք մենք հիմա եւ արել եմ հետեւյալը։ Ես աղոթեցի եւ խնդրեցի Սուրբ Հոգուն, որ այնպես մատուցեմ այս գրքի նյութը, որ մարդիկ կարողանան յուրացնել այն մաս առ մաս։ Ամեն օր դուք կարդալու եք մեկական կարճ գլուխ 12-ից 15 րոպեում։ Եթե դանդաղ եք կարդում 15, իսկ եթե արագ եք կարդում 12 րոպեում։ Ամեն օր դուք կարող եք 15 րոպե կարդալ մեկ գլուխ։ Իսկ հետո, երբ մենք հավաքվենք եւ խոսենք, այդ ամենն էլ ավելի կամրապնդվի։ Դուք ավելի լավ կընկալեք Աստծո խոսքը։ Ուզում եմ խրախուսել յուրաքանչյուրիդ, որ անեք սա։ Կհանդիպենք երկրորդ դասում։